Գիտեք, որ գոյություն ունի Բարսեստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով։ Չէ, չգիտեմ, առաջ անգամ ձեզնից եմ լսում։ Չէ, իհարկե տեղյակ եմ։ Այո։ Հա։ Դե երևի էլի։ Ոչ։ Տեղյակ եք, թե ինչ գործառույթներ է իրականացնում։ Չգիտեմ, ճիշտ ասած, չեմ լսել։ Վերահսկողություն իրականացնել, բացահայտումներ անել, փորձել, վերհանել են խնդիրները, կոռուպցիոն ռիսկերը, որոնք որ առկա են բարձրաստիճան պաշտոնատար անձան շրջանակում։ Չէ, որտեղ չի դարձրում։ Ну, մոտավորապես պատկերացնում եմ ինչ որ էթիկայի հարցեր, խոսքի կուլտուրա եւ այլն։ Չէ, պատկերացում չունեմ։ Չեմ ասում։ Արդյոք այդ հանձնաժողովի կողմից տարված աշխատանքը բավարար է կատարվել։ Ոչ։ Փոփոխություն չկա, մարդիկ ինչպեսին եղել են, այդպեսին էլ մնացել են։ Կանքը բավարար չի եղել, որ տեսանելի չի եղել։ Դե իհարկե։ Եթե տեսանելի լիներ, անպայման ասեն գոնե ես տեղեկացված կլինեի։ Ես չգիտեի, որ 4-5 տարի արդեն աշխատում են, հետեւաբար ոչ, կարծում եի ավելի նորաստեղծ մարմինը, որովհետև նկատելի չի առանձնապես ոչ մի էթիկայի նորմի պահպանում պաշտոնյա անձանց կողմից։ Չէ, ես լսել եմ, բայց չեմ կարող ասել, ինչքան է, ինչքան չէ։ Անկեղծ ասեմ, այդքան էլ գոհացնող չէ, քանի որ մահակը բարձրանում է այն պահին տվյալ անձանցը այսպես գլխին, երբ որ հարկ է լինում այս կամ այն կերպ տվյալ բարձրաստիճան պաշտոնատար անձին զոհաբերության այսպես ենթարկել, այդքան էլ գոհ չեմ։